Բարև ձեզ, եթերում Փաստեր հաղորդաշարն է։ Մենք ներկայացնում ենք հանրային կարևորագույն հիմնախնդիրները՝ դիտարկելով տեղական, պետական և գլոբալ համատեքստում։ Այսօր մեր ուշադրության կենտրոնում է սպորտի հասարակական նշանակության, քաղաքականության հետ կապվածության և արձանագրվող անարդարությունների հիմնախնդիրը։ Սպորտը չէր ունենա մեր օրյա մասսայականությունը ու կարևորությունը, եթե չլիներ քաղաքական գործոնը։ Ուղղակի պատկերացրեք, որ մարդիկները պայքարում են միմյանց դեմ առանց երկիր ներկայացնելու, այսինքն հաղթանակներն ու պարտությունները չվերագրեին որևէ պետության, չբարձրացվեր որևէ երկրի դրոշ։ Ի վերջո, եթե կիրառվում է պետության խորհրդանիշները, դրոշ, հիմն, ուրեմն սա արդեն չի կարող քաղաքականություն չլինել։ Պատմության ընթացքում եւս սպորտին մեծ կարևորություն է դրվել։ Օրինակները բազմաթիվ են, իսկ առավել ակներևը անտիկ Հունաստանի օլիմպիական խաղերը։ Բնավ պատահական չէ, որ Հունաստանում տոմարը հաշվում էր հենց առաջին օլիմպիական խաղերից, մեր թվարկությունից առաջ 776 թվականից։ Ի պատիվ Զևս Գերագույն Աստծո կազմակերպող խաղերի ժամանակ հայտարարվում էր սրբազան հաշտություն, որի ընթացքում հունական քաղաքապետությունները, պոլիսները դատարացնում էին պատերազմական գործողությունները։ Սկզբունքորեն արդեն 2700 տարի առաջ սպորտը դառնում է այլընտրանք պատերազմին, ռազմական գործողությունների։ Սպորտի վերածնունդը սկսվել է 19-րդ դարի վերջից, իսկ 20-րդ դարում այն դարձել է պետությունների մրցակցության հիմնական հարթակներից մեկը։ Սպորտը նաև հանդիսանում է պետական ռոպագանդայի գործիք, թեև օլիմպիական խարտիայում հստակորեն շեշտված է սպորտի քաղաքականացման արգելքը։ Օլիմպիական խաղերի ժամանակ քաղաքական դժգոհության արտահայտման թերևս ամենագործուն մեխանիզմը բոյկոտն է։ Դեռ 1936 թվականին Գերմանիայում ընթացած օլիմպիական խաղերին բոյկոտեցին հրեա մարզիկներն ու մարզիչները, դժգոհելով նացիստական Գերմանիայում հրեաների նկատմամբ գործադրվող ռեպրեսիաներից։ Իդեպ հենց այդ օլիմպիադայում Հիտլերը ցանկանում էր պրակտիկորեն ցույց տալ գերմանա-արիական գերմարտկանց ռասայի առավելությունը։ Միջդեռ լավագույն մարզիկ ճանաչվեց աֆրոամերիկացի վազորդ Ջես Ուենսը։ Սառը պատերազմի ժամանակ շրջանում սպորտի միջոցով առավելությունը ցույց տալու քաղաքականությունը հասավ կիզակետին։ Խորհրդային և ամերիկյան մարզիկների միջև պայքարը իրական պատերազմ էր հիշեցնում, որտեղ տեղին էր լրիվ մաքիավելիական նպատակը արդարացնում են միջոցը սկզբունքը։ Այդ շրջանում սպորտը դարձել էր նաև արտաքին քաղաքականության գործիք։ Այսպես անընտունելի համարելով 1979 թվականին խորհրդային զորքերի մուտքը Աֆղանստան, արևմուտքը հաջորդ տարի բոյկոտեց մոսկովյան օլիմպիադան, թվով 64 երկրներ չմասնակցեցին այդ խաղերին։ Ի պատասխան արդեն հաջորդ օլիմպիադայի ժամանակ, որը անցկացվեց 1984 թվականին Լոս Անջելեսում, սոցիալիստական ճամբարի երկրները հրաժարվեցին մասնակցել։ Այդպիսի երկկողմանի ատելության քաղաքականության արդյունքում դժոխը միայն մարզիկներն էին։ Ի վերջո շատերին ողջ կյանքում կարող է միայն մեկ անգամ հնարավորություն ընձեռվել մասնակցելու օլիմպիական խաղերին։ Ժամանակակից պայմաններում սպորտը ավելի հաճախ է դառնում ռազմական բախումների այլընտրանք։ Այն հնարավորություն է տալիս ժողովրդի մոտ կուլմինացված լարվածությունը թոթապել։ Մեկ առավելությամբ, որ մարզական մրցումների ժամանակ բարեկամ թշնամի տարաբաժանումը արտահայտվում է ավելի քաղաքագիր ձևով, քան ռազմիդաշտում։ Թեև սպորտային բախումները եւս բացառված չեն, բայց դա հիմնականում անարդարության պատճառով է լինում։ Ժամանակակից հայկական սպորտը ամբողջությամբ սերում է խորհրդային համակարգից։ Մենք ունեցել ենք աշխարհի Եվրոպայի բազմաթիվ չեմպիոններ։ 1952-88 թվականներին Հայազգի Հրանտ Շահինյանը, Ալբերտ Ազարյանը, Վլադիմիր Ենգիբարյանը, Էդվարդ Ազարյանը, Յուրի Վարդանյանը, Օքսեն Միրզոյանը եւ Լևոն Ջուլֆալակյանը օլիմպիական խաղերում բարձրացրել են ԽՍՀՄ դրոշը։ Ու նրանց ժառանգությունը շարունակություն է ստացել անկախության տարիներին։ Արդեն 1992 թվականին Բարսելոնայի օլիմպիական խաղերի նորանկախ Հայաստանի Հանրապետությունը տվեց 3 օլիմպիական չեմպիոն՝ Էդուարդ Միլիտոսյան, Վնացական Իսկանդարյան, Հրաչյա Պետիկյան։ Սակայն այդ ժամանակ Հայաստանի դրոշը չբարձրացվեց, քանի որ մարզիկները հանդես էին գալիս այսպես կոչած միասնական թիմով, նախկին ԽՍՀՄ երկրների հավաքականով։ Միայն 1996 թվականի Ատլանտայում առաջին անգամ բարձրացվեց հայոց երագույնը։ Ըմբիշ Արմեն Նազարյանը դարձավ օլիմպիական չեմպիոն։ Ու ցավոք, մեր հայրենի իշխանությունների ոչ սրտացավ քաղաքականության արդյունքում արդեն հաջորդ օլիմպիական խաղերին Արմեն Նազարյանը բարձրացրեց Բուլղարիայի դրոշը, հանդես գալով այդ հավաքականի կազմում։ Իսկ Հայաստանը մինչև օրս օլիմպիական ոսկի չի վաստակել։ Բացառությունը միայն շախմատի օլիմպիադան է, որտեղ հայ գրոսմաստերները վերջին 10 տարում 3 անգամ հրճակվել են չեմպիոններ։ Սա իրոք հպարտության առարկա է։ Ամշամարտի, ծանրամարտի եւ այլ օլիմպիական մարզաձևերում ձեռքբերումների առումով բավականին մեծ ավանդույթ ունեն գյումրեցի մարզիկները։ Ներկայացնենք հենց այդ իրողությունները։
Սպորտային կյանքը Գյումրիում աշխուժացավ միայն խորհրդային կարգերի հաստատումից հետո։ 1920-ից 1922 թվականներին Լիբկնեխտի անվան երիտասարդական ակումբինից կազմակերպվեցին Սպարտակ և Կարմիր սպորտ ֆիզկուլտուրայի խմբակները։ Այստեղ մեծ տարածում գտավ ֆուտբոլը։ Ձեռքի գնդակը, ծանրամարտը, մարմնամարզությունը, թեթև ատլետիկան։ 1923 թվականին Ալեքսանդրապոլի գավառային գործկոմինքից ստեղծվեց ֆիզկուլտուրայի խորհուրդ, բացվեցին մարզական նոր օջախներ։ Հայրենական պատերազմից հետո Լենինականում ևս ավելացավ մարզընկերությունների, նրանցում արմատավորված մարզաձևերի թիվը։ Շիրակ ֆուտբոլային թիմը դուրս եկավ Միութենական ասպարեզ։ Բասկետբոլի կանանց և տղամարդկանց թիմերը մասնակցեցին երկրի առաջնության մրցումներին։ Օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր, Եվրոպայի չեմպիոն, միջազգային կարգի սպորտի վարպետ Վարդան Միլիտոսյանը և աշխարհի չեմպիոն սպորտի վաստակավոր վարպետ Յուրի Վարդանյանը։ Թվականին բակային Գյումրի թիմի ֆուտբոլիստները երկրում առաջին տեղը գրավեցին կաշվե գնդակ համամիութենական մրցաշարում, կրկնելով 1976 թվականի պատանիների շիրակ թիմի հաջողությունը։ Գործում էր 13 մարզադպրոց, որտեղ աշխատում էր ԽՍՀՄ սպորտի 1 վաստակավոր մարզիչ, ՀՍՀ սպորտի 26 վաստակավոր մարզիչ։ Այսօր էլ Հայաստանում Գյումրին սպորտային աշխարհի ձեռքբերումներով առաջին հորիզոնականում է։ Միայն 2015 թվականին աշխարհի և Եվրոպայի առաջնություններում շիրակի մարզը ձեռք է բերել 55 մեդալ, այդ թվում ունի ոսկի 19, արծաթ 14, բրոնզ 22։ Սա մեր ձեռքբերումների մասին։ 6000 մարզիկներ ունի Գյումրի քաղաքը տարբեր կարգավորումներում զբաղվող։ Հավականին լուրջ ուշադրություն է դարձվում թե մարզիչների, թե քաղաքապետական բոլոր մարզադպրոցների, թե պետական մարզադպրոցների տնօրենների կողմից բոլոր հնարավորությունները օգտագործում են նորմալ մարզումներ կազմակերպելու և լավագույնս արդյունքները ապահովելու համար։ Բայց սպորտում շատ են խնդիրները, սպորտային մայրաքաղաքում զգացվում է պետական հոգացության պակաս, շենքային խնդիրներից զատ կան անլուծելի հարցեր ու բացթողումներ։ Ուրման խնդիրներ առաջանում են այն կարգի մարզիկների հետ, որոնք, որ ասենք, տեսենք իրենց ֆեդերացիաները, մարզաձևի ֆեդերացիաները չեն վստահում, ասենք, մեդալի հետ կապված կամ ինչ-որ լուրջ արդյունքի հետ կապված, մենք փորձում ենք այն մարզիկներին, որ իրենց ֆեդերացիան չի վստահում, մենք, եթե մենք վստահում ենք, մենք փորձում ենք աջակցել, ասենք, այս տարի մենք մարզիկներին, մարզիչներին աջակցել ենք ներկայիս պահով 700,000 դրամ աջակցություն ենք ցուցաբերել, որ նրանք կարողանան գնան և մասնակցեն և լավագույնս աջակցությունը տալուց հետո լավագույնս արդյունքներ սպասենք և նաև ավացուցենք ֆեդերացիաներին, որ կարելի է նաև նման մարզիկներին հետ կգել հավաքականի կազմից։ Հանրակրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում ամրագրված է տրույթ, որտեղ ասում է, որ 120 կամ մինչև 180 ժամ բացակայության դեպքում աշակերտները պետք է մնան նույն դասարանում կամ հանձնեն վերաքննություններ։ Լրացուցիչ պարապմունքների միջոցով է անհրաժեշտ լրացնել դասապրոցեսում առաջ եկած բացերը, սակայն համապատասխան օրենքի բացակայության հետևանքով մարզիկները հաճախ խնդիրների առաջ են կանգնում։ Հաջորդ կարևոր խնդիրը, որ առկա է Գյումրիում, կապված է մարզիկների բժշկական ստուգումների հետ։ Մարզիկների ծանրաբեռնվածությունը, նրանց մասնակցությունը մրցումներին նախապես պլանավորելու, նախապատրաստելու, ճիշտ այդ ծանրաբեռնվածությունը տալու համար հարկավոր է լուրջ բժշկական ստուգումներ։ Երևի շատերը քիչ են այն ժամանակները, երբ մեր հանրապետության մեծ քաղաքներում, նաև կենտրոններում կար ֆիզկուլտուրայի դիսպանսերեր կոչվում։ Նախկինում բոլոր մարզերում կային բարձրագույն վարպետության դպրոցներ, որտեղ մարզվում էին չափահաս դարձած մարզիկները։ Մեր մարզադպրոցները կոչվում են մանկապատանեկան, այսինքն 18 տարին լրացած մարզիկը այլևս իրավունք չունի հաճախելու։ Կա միայն սպորտային մայրաքաղաք Գյումրիում, Գյումրու մարզական բարձրագույն վարպետության դպրոցը, այսինքն ինչու համար է պետք է վարպետության դպրոցը։ Երեխան, նորից եմ նշում, 18 տարին լրացավ, ինքը տեղափոխվելու է այլ մարզական կազմակերպություն, հաշվարվելու է այլ մարզական կազմակերպություն։ Մանկապատանեկան սպորտի մասին հայեցակարգը արդեն քննարկվում է, թե ինչ լուծում կտրվի խնդիրներին, պարզ կդառնա միայն որոշակի ժամանակ անց։
Ընդհանուր առմամբ անկախության տարիներին մեր երկրի մարզիկները 15 օլիմպիական մեդալ են ստացել. 4 ոսկի, 2 արծաթ եւ 9 բրոնզ, որից գրեթե կեսը 2 ոսկի, 1 արծաթ եւ 4 բրոնզե մեդալ միայն գյումրեցի մարզիկների ձեռքբերումն է։ Ակնհայտ է, որ հենց Գյումրին է Հայաստանի սպորտային մայրաքաղաքը, սակայն միայն հայտարարելով չէ։ Այսքան հաջողություններից հետո պետությունը պետք է քայլեր ձեռնարկեր մեր համակարգակցիների ներուժը ավելի արդյունավետ օգտագործելու համար։ Այսպես, արդեն վաղուց ոչ միայն սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարությունը, այլև Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն ու ազգային ֆեդերացիաների մեծամասնությունը պետք է տեղափոխվեին Գյումրի, որը ոչ միայն խտան կհանդիսանար սպորտի զարգացման, մարզիկների պատրաստման ենթակառույցների ձևավորման համար, այլև գործուն մեխանիզմ կլիներ հանրապետության ապակենտրոնացման, զբաղվածության խթանման, անկամ տեղական ինվեստիցիաների աճի համար։ Այստեղ մենք մեծ անելիք ունենք։ Իհարկե, ենթակառույցների գոյությունը կարևոր նախադրյալ է, սակայն երբեմն բավարար չէ ախտանակների հասնելու համար, քանի որ գործին միջամտում է կոռուպցիան, երբեմն անկամ պետական մակարդակով։ Այսօր ցանկացած երկրի համար մեծ պատիվ է ընդունել օլիմպիական խաղերը կամ ֆուտբոլի աշխարհի առաջնությունը։ Այն դառնում է պետության ուղղորդված քաղաքականություն, որի համար միլիարդավոր դոլարներ են գործի դրվում։ Թեև շատ դեպքերում այդ գումարները հնարավոր է չի լինում հետ բերել, այսինքն ողջ ճանկերը արվում են միայն երկրի PR-ի միջազգային վարկանիշի համար։ Վերջին ակները, օրինակը 2015 թվականի եվրոպական խաղերն էին, որի անցկացման համար Ադրբեջանը մի քանի միլիարդ է վատնել։ Հստակտիվ չկա, քանի որ Պարշեդ Ալիևը ում որքան է կաշառել։ Ադրբեջանն ակնկալում էր, որ առաջին եվրոպական խաղերը Բաքվում անցկացնելու իրողությունը կհավերժանա պատմության մեջ։ Միայն թե 1 տարի անց պարզվեց, որ առաջին խաղերը կարող են վերջինը լինել։ Իսկ սեփական ժողովրդի զրկանքների հաշվին արտաքին լեգիտիմության ձգտող իշխանությունների ակնկալիքները հոդս ցնդեցին։ Ադրբեջանին մնաց միայն մի քանի մետաղի կտոր, այն էլ նորից կաշառքով գնված։ Բոլորին է պարզ, որ եթե չլիներ քաղաքականության միջամտությունը եւ ֆինանսական աջակցությունը, երբեւե Ադրբեջանը ավելի բարձր հորիզոնական նյութ չէր հայտնի, կան ասենք Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան կամ Մեծ Բրիտանիան։ Ու եթե ամեն ինչ արդար լիներ, Բաքվում վստահաբար կընջեր Հայաստանի օրներկը։ Տարբեր միջազգային մրցումների ժամանակ մենք հաճախ ականատես ենք եղել մրցավարների կողմնապահությանը, որից առաջնահերթ դժում են մեր մարզիկները։ Վերջին դեպքը հունահռոմեական ոչի ամշամարտի Եվրոպայի առաջնությունն էր, որտեղ Գյումրեցի ըմբիշ Արթուր Ալեքսանյանի չեմպիոնական գոտեմարտում պարտությունը տարավ մեկնության պատճառ է դարձել։ Փաստ է, որ մասնավորապես ամշամարտում մրցավարների կողմնակալ վերաբերմունքը մարզիկների համար կարող է ճակատագրական լինել։ Հաշվի առնելով այդ իրողությունները, միջազգային օլիմպիական կոմիտեն անգամ մտարդրված էր արդեն 2020 թվականից ամշամարտը հանել օլիմպիական մարզաձևերի ցանկից։ Սա իհարկե հատկապես հայրենական սպորտի համար մեծ հարված կլիներ, քանի որ մեր օլիմպիական նվաճումների արյուծի բաժինը հենց այդ մարզաձևից է։ Այս հարցը դեռ կասեցված է, բայց զանցանքների շարունակականության դեպքում այն կդառնա իրողություն։ Այսօր միջազգային հարթակներում անարտարությունը շարունակում է մնալ որպես իրողություն։ Այդ դեպքում ինչպես պետք է պայքարել դրա դեմ։ Ներկայացնենք դիտարկումները։ Որքանով են արդար ընթանում միջազգային մրցաշարերը։ Սպորտի պարագայում թվում է, թե անհնար է անարտարության արկայությունը, ամեն ինչ պարզ է եւ տեսանելի։ Սպորտի մեջ լինում են անարտարություններ բոլոր մարզաձևերի մեջ։ Բայց ես հուսով ես գիտեմ, որ պետք է մարզիկը պատրաստ լինի նաեւ այդ անարտարություններին, որովհետեւ այնքան պետք է ուժեղ լինի, որ կարողանա հաղթել եւ իր մրցակիցին եւ հաղթել մրցավարներին եւ նաեւ հանդիսատեսներին։ Հունահռոմեական ոչի ըմբշամարտի Եվրոպայի առաջնությունում մինչեւ 98 կիլոգրամ քաշային Արթուր Ալեքսանյանը նվաճեց արծաթե մեդալ։ Որոշիչ գոտեմարտում մրցավարը կայացրեց որոշումներ, որոնք շատերին անհասկանալի թվացին։ Մրցավարական խտրականություն կար, որովհետեւ ամբողջ գոտեմարտի ժամանակ Արթուրը տեմպը տվեց, այսինքն հակառակորդին ճնշեց ամեն ինչով, բայց պասիվություն չտվեցին հակառակորդին։ Այստեղ մենք պատրաստվել ենք, միջին կարգի պատրաստվածության գնացել ենք, որպեսզի այդպես անցնենք, բայց այստեղ այդ պատրաստվածության արդյունքի հետևանքն եմ համարում ես, որ ինքը հնարավոր ինքը լրիվ պատրաստ չէր իր լիարժեք բոլոր ունակությունները ներս տնելու, եւ դա դրանից օգտվեցին մրցավարները եւ փորձեցին խանգարել, իրենց մոտ ստացվեց։
Մրցավարային սխալները մարզիկների համար հաճախ են ճակատագրական դառնում։ Միայն գերազանց պատրաստվածության և ինչ-որ տեղ իրադարձությունների բարեհաջող զարգանալու դեպքում կարելի է խույս տալ հնարավոր անաշտարություններից։ Կա մրցավարական սխալներ, կա և միտումնավոր, և ընդամենը մրցավարը այդ պահին կարող է սխալվել։ Ավելի շատ միտումնավոր սխալներ կան, նաև սխալ, որը կարող է մրցավարը սխալ է գործել, մարզիչը այսօր ունի հնարավորություն այդ բողոքարկել այդ սխալի համար, այսինքն միջազգային բար եմ ասելու, չելենջ ունենք, որը կարող է քցվել չելենջ, այսինքն բողոքարկել։ Այդ բողոքարկելու համար, եթե մրցավարը միտումնավոր չի արել այդ սխալը, այնտեղ կա ժյուրի, որը կուղի այդ սխալը։ Հետ կվերադարձնեն մեզ չելենջը, սխալը կուղեն, միավորների քննադատման համակարգը ինչ-որ մի բան սխալ եղել կուղեն։ Իսկ եթե դա միտումնավոր է արվում, ուրեմն հաստատ է ժյուրին էլ չի ուղղելու այդ սխալը։ Ծանրամարտն այս առումով առանձնանում է, անարտարություններ քիչ են լինում։ Կա, երբ ծանրացողը բարձրացնում են մի քիչ, երբ որ արմնգային հոդու մի քիչ մի փոքր թեգուս մի խաղ, մի շարժ համարում են տերմինոլոգիայով ռուսերեն իհարկե դաժին, այսինքն սեղմում, էլի պետք է անպայման միանգամից փակվի, թե դա արդեն դատավորներն են որոշում եղել այդպիսի բան, թե չէ, և ժյուրին հաստատում է։ Մեր մոտ ամենավատը այն է, որ մեր մոտ ծանրամարտում չկա բողոքարկում, իրավունք ունի մարզիկը և մարզիչը բողոքարկել։ Հիմնականում լինում են, ինչպես մեր խոսքով ասած, դաժիմների հետ կապված ձեռքի շարժումների նույն մրցումների ժամանակ լինում է հաշվում են, լինում է չեն հաշվում, մի մարզիկին հաշվում են, մյուսին չեն հաշվում, այդ է հիմնականում խնդիրը։ Բոլոր խնդիրների զատ միջազգային մրցաշարերում մշտապես առաջ է գալիս ֆինանսավորման հարցը։ Սպորտը մշտապես ունի հովանավորների ու պետական հոգացության պակաս։ Հավաքական թիմը դառնում է չեմպիոն մարզիկը և ֆինանսական հովանավորության պատճառով, ասենք 10 հավաքականի 10 մարզիկներից 5-ին է կարողանում ֆեդերացիան կամ պետությունը ֆինանսավորել, և այն 5-ի համար դառնում է արդեն խնդիրներ։ Այսինքն պետք է հովանավորներ գտնեն, որպեսզի այդ մարզիկները մասնակցեն միջազգային մրցաշարերի։ Առաջնայինը խնդիրներից մեկը դա է։ Միջազգային մրցաշարերում որքան էլ հայկական սպորտը մեծ անուն ունի, միևնույնն է աշխարհագրական դիրքը խանգարող հանգամանք է։ Շատ դեպքերում մենք բողոքում ենք միջազգային ասպարեզում տեղ գտած անարդարություններից, սակայն նույնպիսի անօրինություններ ենք իրականացնում մեր երկրի ներսում, ու մասնավորապես դա վերաբերում է կադրային քաղաքականությանը։ Անարդար մրցակցության արդյունքում երբեմն Հայաստանը արտերկում ներկայացնում են ոչ թե ամենաուժեղները, այլ նորից կոնկրետ մարզաձևի ֆեդերացիայի ղեկավարության շրջանում մտերիմներ կամ չակերտավոր ֆինանսական մտերիմներ ունեցող մարզիկները։ Մեր հեռուստադիտողներից մեկը մեզ է ուղարկել տեսագրություն, որտեղ ակնհայտ երևում է մրցավարների կողմնապահությունը։ 2016 թվականի փետրվարի 27-ին տեղի է ունեցել Հայաստանի սամբոյի պատանեկան առաջնությունը, որին մասնակցել են նաև Շիրակի մարզը ներկայացնող մի շարք մարզիկներ։ Իսուն 2 կիլոգրամ քաշային կարգի հերթական գոտեմարտում գյումրեցի մարզիկը, ով հանդես է գալիս Կապույտ մարզահագուստով, նախ իրականացնում է հնարք, որի համար գորգի մրցավարը միավոր չի հատկացնում։ Անկամ դրանից հետո մրցակիցը իրականացնում է արգելված հնարք, որի համար անկամ նկատողություն չի ստանում ոչ գորգի մրցավարի, ոչ էլ մրցավար Էդվարդ Ասլանյանի կողմից, ով միջազգային կարգի էքստրա դասի մրցավար է։ Մինչդեռ նման պայմաններում հակառակորդը անկամ կարող էր որակազրկվել։ Իրավիճակը հարտելու համար ոչ ֆորմալ առումով միջամտում է ֆեդերացիայի ղեկավարը։ Վերջնական արդյունքում գյումրեցի մարզիկը պարտվում է, զբաղեցնելով 3-րդ հորիզոնականը։ Վստահաբար կարելի ասել, որ այս մարտը իրական կողմնապահության դրսևորում է։ Համահայկական կոնգրեսը պարզաբանումներ ստանալու համար դիմել է Հայաստանի սամբոյի ֆեդերացիա։
Մենք սպասում ենք մասնագիտական պատասխանին։ Ի վերջո, եթե Հայաստանի ներսում տեղի են ունենում նման անարդարություններ, ուրեմն միջազգային ասպարեզում ակնկալել, որ արդար կլինի ամեն ինչ, առնվազն միամտություն է։ Նման արատավոր երևույթները նախ պետք է բացառենք մեր երկրից, որ արտերկրում էլ կարողանանք հավուր պատճաճի պայքարել արդարության համար։ Սակայն չէի ուզենա այս բացասական երանգով ավարտել սպորտի հիմնախնդիրների մասին հաղորդումը, քանի որ այս տարի օգոստոսին Բրազիլիայի Ռիո դե Ժանեյրո քաղաքում տեղի են ունենալու հերթական օլիմպիական խաղերը, ու մենք մեծ հույսեր ունենք, որ 20 տարվա դատարից հետո Հայաստանը նորից կունենա օլիմպիական չեմպիոններ։ Հույսով, հավատով սպասում ենք նոր հաղթանակների։ Բարին ձեզ։